Որպես լրագրողներ, թեք այն լրատվական միջոցի երեսին, ովքեր որ ասում են, այս ծնողները ովի համար են գալիս. 1000 ամոթ այդ լրատվական միջոցի, ես նորից եմ ասում, 1000 ամոթ այն լրագրողի, որ 2 կոպեկ Հողաստանը մեզ ապնովը, չեմ ուզում կանացի բան ցանկանամ, այո, եւ այն ցավով, որ մենք ենք տում, այ այդ փողի մասին խոսածով անձը թող մեր ցավով տարապի, որ էլ մյուս անգամ այդ հալաթը չանի։ Ինչ փողի մասին ախոս, ինչ փողի, արդարության համար եկեք էստի հավաքել, հավաքվել, բողոք ենք երկայացում ասպա փողի համար է։ Ամոտ այդ մարդում, որից եմ ասում, 1000 ամոտ, ընտանյո քանդեր, ամբողջ ազգուտակով, ամոթանք ենք տալիս մենք իրաց, որ նման հայ մեր մեջ կա, մեր ազգի մեջ նման հայ երկոյություն է։ Շատ մատ բան ալվելու, ես խոստանում եմ։ Արտուրի համանով ու գալիս ախոր։ Nicolae, asta nu mi-e clar. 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 Nicolae, asta nu